Այս տարվա հունվարից Հայաստանի բոլոր վարորդներն իրենց ավտոմեքենաները վարելու իրավունք ունեն միայն ապահովագրական կտրոնի առկայության դեպքում։ Այն վարորդների հնարավորություն է տալիս վթարի դեպքում առանց քաշքշուկի ու վեճի ստանալ մեքենային հասցված վնասի փոխհատուցումը։ Ապահովագրական կտրոնի վրա նշված այն հեռախոսամարը, որով վարորդը պետք է զանգահարի վթարի դեպքում։ Ըստ կարգի այդ ժամանակ դեպքի վայր են գալիս ապահովագրական ընկերության փորձագետը, վետապրոտեսչությունը և երկու կողմի ներկայությամբ որոշում վնասի չափը։ Մեր կոնկրետ գործը, եթե մեր ապահովագրած մեքենայի մեքենան մեղավոր կողմնա, փոխհատուցումը տրվում է դիմացի կողմին, այսինքն դա է ապահովագրած դիմացին պատճառած վնասը։ Ինգո Արմենյան վճարում է, հնարավոր է մեր միջոցով հնարավոր է իրան կոնկրետ տվյալ անձնավորությանը։ Ինգո Արմենի ապահովագրական ընկերության գործակալ Վանիկ Սիրադեղյանը նշում է, որ ապահովագրական գործընթացն սկսելուց հետո արդեն մեկ դեպք եղել է, վնասի չափը որոշելու հետ կապված վեճեր չեն առաջացել։ Մոտավորապես իմ իմանալով 600,000 են գնահատել, մեր ապահովագրած մեքենան ա եղել, բայց դիմացի կողմն ա մեղավոր եղել, ու 10 օրվա ընթացքում պետք ա փոխհատուցել։ Մինչև 200,000 դրամը փոխհատուցում են 3 օրվա ընթացքում, 200,000-ից ավել մինչև 10 օրվա ընթացքում։ Որի Քրամազյանը երկարամյա վարորդ է, ասում է, որ ապահովագրած մեքենան ավելի հանգիստ է վարում, քանի որ եթե նախկինում վթարի դեպքում հարցը լուծում են երկու կողմերը, ապա իսկ երբ ֆինանսական պատասխանատվությունն ընկնում է երրորդ կողմի վրա։ Դա շատ լավ բան է, այդ ֆինանսական պատասխանատվությունը էլ իմ վրա չի լի, որովհետև արդեն ապահովագրությունը կա, դրա համար կա ապահովագրական գործակալ, եթե աստված ոչ անի հանկարծ մի հատ թեկուզ թեթևակի վթար տեղի ունենա, կարանք զանգեն, գան, մեր մեջ այլևս վեճեր բան չի լի, վարորդների մասին է խոսքը։ Սակայն մեքենաների պարտադիր ապահովագրությունը վարորդների կողմից միանշանակ չի ընդունվել։ Մեծամասնությունը կարծում է, որ սա ֆինանսական պարտադրված ավելորդ ծախս է, որը հոգալու հնարավորություն բոլորը չէ, որ ունեն, կախված մեքենայի հզորությունից, վարորդի տարիքից ու ստաժից, վարորդները ապահովագրական ընկերություններին տարեկան պետք է վճարեն 15-ից մինչև 106,000 դրամ։ Կարող է լրիվ էլ ոչ մասը փոխհատուցեն, ոչ էլ դրա համար էլի, կասկածում եմ ես վերին ոնց ասած նենց ոնց որ փաստի առաջ տանաս, ասենք պարտադրում են, բայց թե դա որ ինչ էլի, մարդ կա հնարավորություն չունի, որ ուրեմն պետք է տունը ծախի, որ ավտոն ապահովելու, դա ճիշտ բան չի էլի։ Ինչ մի կերպ եք ասում, բայց ես նեղ մոմենտներին թե չհարմար չեր էլի, ես դուշտ ասեմ ձևական բան էլ էլ, ես չեմ էլ սպասում, որ հրանից մենք փոխավակել ու իրանց սպար փողապետ է պողետ աղարմար չեր էլ, ես տեծ եմ տացում։ Շատ վարորդներ էլ ապահովագրությունից խուսափելու համար նախընտրել են պետապտոտեսության հանձնել մեքենայի համարանիշները կամ վաճառել մեքենան։ Նատալիա Հուսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։